Կարեն, Աննա, Լուսինե, հարյուրավոր երեխաներ կրելով հեմատոլոգիական և քաղցկեղային հիվանդությունների դժվարությունները սպասում են հրաշքի, բուժման, որը մեծ գումար է պահանջում։ Օգնեմ նվիրիր կյանք և երեխաներ առանց ցավի հիմնադրամների 15 երեխայի ճակատագիր է այս պահին որոշվում։ 1 միլիոն դրամ, 88 համարը 1 միլիոն դրամ, 88 համարը 1 միլիոն դրամ, Ավելի քան 23 ժամանակակից նկարչի գործեր է ներկայացրել Անտիկյան պատկերասրահը Ամերիա ընկերությունների խմբի կազմակերպած բարեգործական աճուրդին։ Նկարիչները հուզված են, լարված, նկարները անգամ եկեղեցի են տարել աղոթելու, որ լավ գնով վաճառվեն։ Նկարը արդեն վաճառվեց, հա, քիչ առաջ, 2.500.000-ով, և շատ ուրախ եմ, որովհետև երբ նայում էի պլակատները երեխաների, որ երեխային ինչքան անհրաժեշտ բուժման համար, կարծես թե 2-3 երեխայի բուժման վարձը այդ մի նկարի գումարով, շատ ուրախ եմ և հուզված իհարկե։ 1 միլիոն դրամ, 1.5, 3 նկարներն արագ գտան իրենց գնորդներին։ Նկարիչներից պակաս հուզված չէին նկարների նոր տերերը։ Կրկնակի հաճույք ենք ստանում աճուրդի մասնակցությունը, որովհետև եւ ունենում ենք արվեստի գործ, եւ միանշանակ հասույթը, ինչպես գիտեք, ամբողջությամբ փոխանցվում է բարեգործական նպատակներով։ Ամերիա ընկերությունների խումբն արդեն 3-րդ անգամ է բարեգործական աճուրդ կազմակերպում։ Նախորդ անգամներին վաճառվել են նվիրիր կյանք եւ օգնեմ հիմնադրամների երեխաների աշխատանքները։ Այս անգամ օգնության ձեռք են մեկնել մեզ հետ, մեր կողքին ապրող նկարիչները։ Ամեն մի նկարիչի, ամեն մի քանդակագործի համար որքան թանկ է վաճառվում աշխատանքը, այնքան դու գնահատելի ես լինում։ Այս պահին ես կուզենայի շատ-շատ թանկ վաճառվել, որովհետև հասկանալով, որ այդ գումարները ուր են գնալու, ինչ նպատակով են գնալու։ Շատ գովելի է, շատ լավ բան է։ Եվ շատ կուզեմ, որ նման բանը շատ հաճախակի ուղակի լինի։ Բարեգործական աճուրդից ստացվեց 35 միլիոն դրամ, որը Ամերիա ընկերությունների խումբը կրկնապատկեց։ 70 միլիոն դրամը հատկացվելու է մանուկների առողջության վերականգնման «Կյանք տուր իմ երազանքին» ծրագրին։ Նաիրապայտյան, Վահագն Հովանեսյան, Լրաբեր։